Ավարտվեց հայ ցեղասպանությունը ճանաչող բանաձևի քվեարկությունը շվեդական խորհրդարանում։ Թուրքիան ամեն ինչ գործադրեց, որպեսզի բանաձևը չանցնի շվեդական խորհրդարանում։ Նույնիսկ Թուրքիայի արտգործնախարարը զանգահարել էր Շվեդիայի արտգործնախարարին, սակայն դա չխանգարեց, որ քվեարկությունն ավարտվի 131 կողմ և 130 դեմ արդյունքներով։ Հիշեցնեմ, որ բանաձևը վերաբերում է Թուրքիայի կողմից հայերի, ասորիների, սիրիացիների, քաղդեացիների և հույների նկատմամբ իրականացված ցեղասպանությանը։ Խորհրդարանականները ելույթ են ունեցել և կողմ և դեմ ելույթներով։ Քրիստոնյա դեմոկրատ Հոլյեր Գուստավսենը իր ելույթում ասել է, որ կցանկանար ընդունել ցեղասպանության փաստը, սակայն կարծում է, որ հարցը պետք է լուծվի միջազգային իրավունքի շրջանակներում, և բացի այդ կսպասի մինչև խորհրդարանում բանաձևին կողմ ավելի լայն մեծամասնություն կլինի։ Մյուս խորհրդարանականները այս հարցին արձագանքեցին զարմանքով, թե ինչպես կարող են նրանք դեմ քվեարկել մի բանի, որն իրենց կարծիքով ճիշտ է։ Բանաձևին կողմ է խոսել ձախակողմյան կուսակցությունը, հանձինս Հանս Լինդեի։ Վերջինս նշեց, որ խնդրին իրավական գործընթացը պետք է տրվեր դեռ 1920 թվականին։ Կողմ խոսեցին նաև Բոդիլ Կեբալոսը և Մեհմեդ Կապլանը կանաչներից, Իզմալ Բերիմոնը և Նիկոս Պապադոպուլոսը սոցիալ-դեմոկրատներից և Լենարդ Սաքրիուսը քրիստոնյա դեմոկրատներից։ Գուլան Ավկին ժողովրդական կուսակցությունից իր հայտարարությունում նշեց, որ ինքը քուրդ է, Վանից գաղթած, և կողմ է քվեարկելու եղեռնի ճանաչմանը։ Նա նշեց, որ իր պապը մասնակցել է հալածանքներին, և այնտեղ, որտեղից նա գալիս է, հազարավոր հայ են ապրել, իսկ այժմ շատ քչերն են մնացել։ Արդարությունը լավն է անում, նշել է նա, այն նույնիսկ Թուրքիային է լավն անում։ Անելի Ենքսոնը քրիստոնյա դեմոկրատ կուսակցությունից նշեց, որ նոր է վերադարձել Միացյալ Նահանգներից և հետևել է Վաշինգտոնում իրականացվող իրադարձություններին։ Նա նույնպես հարցրեց խորհրդարանականներին, թե երբ է ճիշտ ժամանակը։ Նա վերջացրեց իր ելույթը նշելով, որ իր կյանքի վերջին ցանկությունն է տեսնել ողբերգության ճանաչումը։ Ելույթ ունեցավ նաև Ագնետա Բերլիները, նշելով, որ տեսել և հասկանում է հայերի և ասորիների ցավը և որ սա հանցագործություն է ոչ միայն այս ազգերի դեմ, այլ ամբողջ մարդկության։ Ելույթ ունեցավ նաև շվեդահայ Իզաբել Տինգիլյանը, կոչ անելով բոլորին ճանաչել ցեղասպանությունը։ Մինչև ելույթները պարզ չէր, թե ինչպիսի ելք կստանա քվեարկությունը, քանի որ երկու կուսակցություններ հայտարարել էին, որ հետևելու են կառավարության խորհրդին և դեմ են քվեարկելու։ Սակայն ելույթից հետո պարզ դարձավ, որ որոշ խորհրդարանականներ որոշել են չհետևել կառավարության խորհրդին և կողմ են քվեարկել, դրանով իսկ փոխելով քվեարկության ելքը։ Նշեմ նաև, որ մինչև պարզ կլինեին քվեարկության արդյունքները, հայկական և թուրքական համայնքների ներկայացուցիչները ցույց էին անում խորհրդարանի շրջակայքում։ Օֆելիա Հարությունյան, Երկիրն Այսօր, Ստոկհոլմից։